մարտի 8-ին։ Սիրելի երևանցիներ, բարև ձեզ, Երևանի քաղաքապետարանը գաղտագողի ձևով ֆինանսա-բյուջետային հանձնաժողովից մեկ ժամ առաջ բերել ներկայացրել է տրանսպորտի թանկացման իրենց փաթեթը հերթական, առանց քննարկման, առանց լուրջ հիմնավորման, եւ հիմա Մայր Հայաստան խմբակցության անդամների հետ գտնվում ենք Երևանի քաղաքապետարանի դիմաց, կոչեմ անում, խնդրում եմ նաեւ լրատվականներին, որ իրենք էլ գան, լուսաբանեն, որ երևանցին էլ տեսնի, որ թանկացումը հիմնավոր չի, եւ այդ թանկացումը որպես այդպիսին, եթե կա ու որոշակի չափով պետք է գումար, պետք է բյուջեի կողմից սուբսիդավորվի, եւ իրենց պարգևավճարների փոխարեն նրանք պետք է քաղաքացիներին մատուցեն առաջինը արժանապատիվ տրանսպորտ, երկրորդը նույն տրանսպորտը պետք է լինի ոչ թե բեռնափոխադրում, այլ մարդափոխադրում, ուղևորափոխադրում, եւ պետք է քաղաքացու համար լինի 100 դրամ, ոչ ավելին։ Շնորհակալ եմ ձեզ բոլորին։ Մարտի 8-ի արդիվ Երևանի տրանսպորտը կանանց համար կլինի անվճար 1 օրյա, հետո արդեն կսկսեն թանկացումները, հիմա դրա արդեն վառօրինակը այստեղ տեղի է ունենում։ Շնորհակալություն մեր խմբակցության անդամ Գևորգ Ստեփանյան, ով ներկայացրեց իրավիճակը։ Շնորհակալ եմ բոլորին։